ինչպես ստանալ այսպիսի էֆեկտ։ Հեռախոսը դնում ենք հորիզոնական եւ նկարահանում ենք, թե ինչպես ենք ցատկում ըստ բառերի քանակի։ Բացում ենք վիդեոն CapCut-ում։ Մտնում ենք соотношение сторон եւ ընտրում ենք 9:16-ի վրա։ Հետո մտնում ենք տեքստ, добавить текст, գրում ենք առաջին բառը։ Տեղադրում ենք այն վիդեոյի ներսում մաքսիմալ վերև։ Հետո գրում ենք երկրորդ բառը եւ տեղադրում առաջին բառի ներքևում։ Այդպես անում ենք բոլոր բառերի հետ։ Բոլոր բառերը հավասարեցնում ենք վիդեոյի հետ։ Ընտրում ենք վիդեոն եւ առաջին ցատկի ամենասկզբում սեղմում բանալիի վրա։ Մի քիչ առաջ ենք տանում, երբ արդեն իջել ենք գետնին եւ վիդեոն իջեցնում այնքան, մինչեւ որ առաջին բառը դուրս գա վիդեոյի սահմաններից։ Հետո գտնում ենք երկրորդ ցատկի սկիզբը, սեղմում ենք բանալիին, առաջ ենք տանում մինչեւ այն պահը, երբ արդեն իջել ենք, եւ վիդեոն իջեցնում ենք այնքան, որ հիմա էլ երկրորդ բառը դուրս գա վիդեոյի սահմաններից։ Այդպես անում ենք մինչեւ վերջ։ Հետո պատճենում ենք վիդեոն սեղմելով создать копию։ Հետո наложение եւ երկրորդ վիդեոն բերում ենք ձախ հավասարեցնելով վերևի վիդեոյի հետ։ Հետո մտնում ենք սլայի եւ վիդեոն սեղմած պահելով բերում ենք մինչեւ վերջ ձախ։ Եվ վերջ, պահպանիր, որ հետո փորձես։